Անընդհոր երրորդ խոյի փոխունստեր քո ամեն։ Ուրախ եմ, որ պիտի իրար հետ բաժնեցենք Աստծո խոսքի շատ կարևոր մի մաս, որը մայր եկեղեցին անվանում է Բարի Կենցաղ, այսինքն Բարի Կյանք։ Այս անունը երկու բան է ասում. Առաջինը, որ Բարի Կյանք, Արդար Կյանք, Սուրբ Կյանք, Մաքուր Կյանք գոյություն է ունեցել։ Մենք այսպես մեղավոր չենք եղել, մենք սենց մեղքի ստրուկ չենք եղել, մենք սատանայի խոսքով էսկոմ ենքոմ գնացող չենք եղել, մենք այս աշխարհի սկզբունքներով տարվող, քշվող, տարվող չենք եղել, մենք մեր նախահայրը եղել է Սուրբ, Մաքուր, Արդար, և ինքը հավատքով չի մոտեցել Աստծուն, հապա Աստծուն տեսել է իր աչքերով, զրուցել է հետը, մարդը գիտեք, ոտքեր ուներ, որպեսի հենց պարտեսում շրջող Աստծո ոտնաձայնը լսեր, ինքն էլ ընդառաջ գնար նրան, մարդը ձեռքեր ուներ, որ պարտեսում շրջող Աստծո ոտնահետքը լսելուց գնար և նրան գրկեր, մարդը ականջներ, աչքեր ուներ, որպեսի իր առաջին տեսներ, լսեր, զրուցեր և նրա կամքով ընթանար։ Ինչ կար Եդեմի պարտեզի մեջ։ Այնտեղ կար բույսեր, ծառեր, խոտեր, ծաղիկներ, որոնք կարծես թե կենդանություն ունեին։ Անցյալ տարի, երբ որ գարունը եկավ, ծիրանիները շատ ուժեղ ծաղկել էին, բոլորդ երևի հիշում եք։ Եվ այդ ծաղկած ծառերի վրա կարկուտ եկավ, ցրտություն իջավ, և տակից ծառերը այրվեցին, տերևները թափվեցին, ահագին չորացան և պտուղը կտրվեց։ Աստված մեզ հետ խոսեց, ասեց, դուք սխալ եք ընկալում այս կյանքը, այս եղանակը եղանակին այսպես անողը ես եմ, բայց ձեր մեղքերի և անօրենության պատճառով այսօր այդ բնական օրենքը չի աշխատում։ Մեկը ինձ ասեց, կներեք էլի, դուք ձեզ ասում եք, բայց չէ, որ այսօր ամբողջ աշխարհում կլիման փոխվելը։ Այ ինչ կար, Աստված կար ամբողջ աշխարհի հետ խոսի, և մասնավոր մեր հետ է խոսում։ Ամերիկացի քրիստոնյաները թող իրանց համար մտածեն ես ինչ անում, Ավստրալիայի քրիստոնյաները թող մտածեն, ես երկիրը աշխարհի ամենածաղկած երկիրն էր, անասունների մեջ գիշատիշ չկար, թտող, զարգացող երկիր էր, այսօր ոչ միայն ջրհեղեղներն են ավերում երկիրը, ապա երկրաշարժը, սա Աստված է խոսում մեր հետ։ Ամեն երկրի քրիստոնյային կպտի վերցնի և մտածի։ Դարձյալ, Եդեմի պարտեզի մեջ կար կային տարբեր տեսակի անասուններ, մեզ երբեմն հարց են տալի, ինչու էին այդքան բազմազան անասունները, ինչու էին այդքան բազմազան բույսերը, ծառերը, տեսակ-տեսակ, ամեն տեսակի կային։ Մենք ասում ենք, որովհետև Ադամն ու Եվան որ կողմը նայեին, տեսնեին արարչի փառքը, Աստծո փառքը, Աստծո զմայլելի էությունը, ամեն ինչում նրանք տեսնում էին։ Եվ հետաքրքիր էր, որ քամիներ, մրրիկներ չկային, ֆիզիկայի անունով սա կոչում էր թերմոդինամիկ մի հավասարակշիր վիճակ էր երկրակունդը, և այս վիճակը փոխվեց, երբ որ սկսեց վերևից ու ներքևից ջրեր գալ, ջրհեղեղով։ Եվ կտեսնեք, մի օրենք էր դրել Աստված, այդ օրենքը սա էր, պարտեզի մեջ եղող բոլոր ծառերի պտուղներից կարող եք ուտել, մեջտեղը երկու ծառ կար, մեկը կենաց ծառը, մեկը բարին և չարը ճանաչելու ծառը, այդ ծառի պտուղից մի կերեք։ Ուրեմն առաջին պահքը Աստված էր սահմանել Եդեմի պարտեզի մեջ, այս ամեն բաները կերեք, այս մի բանը մի կերեք, ինչ էլ նշանակում սա։ Եթե պտի ես այդ բանը չուտեմ, ինչ ես ոտեղ տանգել,
I think a shamanak piti gar, pakhi shamanak piti lranar. Եվ աստված պիտի ասեր բալիկներ ջան, հիմա գերեք, որպեսի բարին ու չարը ճանաչեք։ Եվ կտեսնենք ինչպես մեղքը աշխարհ մտավ։ Մեղքը աշխարհ մտավ, այս մեղքը աշխարհ մտավ մարդկանց անհնազանդության միջոցով։ Կարծ նրա մասին պատմեմ, գնանք առաջ։ Երբ որ Ադամը տեսավ, որ կինը մեղք էր գործել, Սուրբ Պողոսը սրա արձագանքը հետևյալ ձևով շարադրեց. Ադամը մեղք չգործեց, ապա կինը. Եվ ասում է սրանք, մարդ ու կնիկ, տղամարդն ու կինը պիտի փրկվեն որդեծնությամբ, եթե մնան հավատքի մեջ. Այսինքն կինը սերունդ պիտի ունենա, եվ այս սերունդը պիտի փրկի մարդկությանը. Եվ այդ սերունդը, գիտեք, աշխարհում մի հոգի եղավ, Հիսուս Քրիստոսը, մեր Տերը, որ կնոջ սերունդ էր, եւ կարողացավ մեզ փրկագնել իր թանկարժեք արյունով. Սա շատ էական մի խնդիր էր. Ադամը, երբ որ տեսավ Եվան կերավ խնձորը, երկու լուծում ուներ հարցին. Առաջինը ինքը պիտի ընդուներ Աստծո պատվիրանը, ասել ես չեմ ուտում. Բայց ինքը ինչ գիտեր։ Ինքը գիտեր, որ Աստված պիտի կնոջը սպաներ դրա համար. Ինքը սիրում էր իր կողակցին։ Աստված Ադամի կողը ոսկորը հանել էր, միս էր լցրել։ Եվան գլխից չսարքվեց, որ Ադամի գլխին նստի։ Այսօր ընտանիքների 90% դժբախտությունը գալիս է նրանից, որ կնանի գլուխ են դառնում։ Ես ձեզ կանած կոմից եմ մի բան ասեմ, գաղտնիք, բոլոր կանած ձեռնտու է, որ ամուսինները ղեկավարեն, որպես իրանք հնազանդվեն ու խոնարվեն։ Աստված Ադամի ոտներից չսարքեց Եվային, որ քամահրի, խփի, ջարդի, փշրի, ստրուկի նման պահի, հապա կողից, որպես կողոս կր։ Եվ այս գեղեցիկ ներդաշնակությունը մենք տեսնում ենք մեր օրերում, խախտված է։ Սա շատ կարևոր բան է։ Եվ տղամարդիկ էլ այսօր, տեսնում եք ինչ են անում։ Ամբողջ պատասխանատվությունը թողում են կնոջ վրա, իրանք փախնում են, կարծես թե չկան։ Չեն ուզում պատասխանատվություն վերցնեն։ Սա սաղափելի բան է։ Ոնց որ թե ուղեղը գլուխ չունենա, ճանկակդ, ինչ կանի աննորմալ շարժումներ։ Եվ այսօր դուք նայեք ձեր կամ կողքիններիս ընտանիքներին նայեք, բոլորը աննորմալ շարժումներ են անում, գլուխ չունեցող մարդիկ ենք։ Եվ ուրեմն Ադամը երկրորդ լուծումն էլ տեսավ։ Դուք մտածում եք, Ադամը միամիտ ախմախ մարդ էր, չէ, Աստծո հանճարը ու տաղանդը ուներ։ Նայեք այսօր հայերը ունեն կոմպյուտեր, ուզում են բառ հնարեն, չեն հնարեն։ Ֆրանսահայերն ասում են մանրակարգիչ, հաշվիչ մեքենա։ Հաշվիչ մեքենա սխալ է, որովհետև կոմպյուտերը խոմենակ չի հաշվում, հազարավոր բան է լինում, որ հաշվելը շատ փոքր բան է իր համար։ Դու կարաս մի հատ անուն հնարես դրան, չես կարա։ Բայց Ադամը, երբ որ այդ անասունների շքերթը եղավ, երբ որ Աստված բոլոր անասուններին բերեց իր առջևից անցկացրեց, ամեն մեկին մի անուն տրեց, որպեսզի շատ չերկարացնեմ, միջատների մասին պատմեմ։ Հենց տեսավ մրջուններին, որ շատ փոքր են, ասեց միջատ, միջատ ինչ է, մեջքը չարթած, նայել եք մրջունին, մեջքը մարդուն է, ամբողջ ոնց որ ծանրությունը մեջքն է, չէ՞ կրում, նրան է չարթած է, մեջքը հատած, ինքը ուներ ուղեղի հանճարը դրսևորում, եւ այդ անասունները, որ անցան, Ադամը մեկիկ-մեկիկ անուն դրեց, որ աշխարհում չկար այդ անունները։ Այսօր մենք մի բանի անուն չենք կարող դնենք։ Գիտեք, մակարոնի նայերը ուզին անուն դնեն, բոլոր մոլոր մեջը ծաղ բան, անիմաստ, անխելք ու ծիծաղելի անուններ։ Չեք կարող, անուն չեք կարող դնել։
Մարդը շատ դժվար է այսօր առընտրում, ինչի՞ է, գիտեմ դժվար, որովհետև Աստծո է հեռացել, բայց հանճար ուներ Ադամը, ուրեմն երկրորդ բանը մտածեց Ադամը, արի ես էլ ես պտուղից ուտեմ, միգուցե Աստված ինձ էլ խնայի ու կնոջս էլ, զոհաբերություն արեց, ինքը իրան զոհեց. Եթե դուք ուշադիր կարդացել եք նոր կտակարանը, ամուսնությունը ասում է խորհուրդ է։ Ոնց որ Քրիստոսը եկեղեցու համար իր անձը դրեց, ամուսինը պետք է իր անձը դնի իր կնոջ համար։ Մենք այդ բանը լսել եք, այդ իսլամները, որ շատ կնանիք են ունենում, ինքը գիտեք ոնց է, Եշը նստած գնում, հետևից առաջի կինը, հետո երկրորդը, հետո երրորդը, բերները բերած, Եշը հետևից գնում են։ Բայց ինքը առանց բերի նստում է Եշը, չոշարվում։ Հիմա գիտեք ոնց է, փոխվել է, հիմա կնանիկ դեմից են գնում։ Համար դա ասում են, «Էս քեզ կնանը քոնց դեմդ գցե»։ Ասում է, «Կարող է ական լինի, պայթի»։ Կնիկը զող կգնա, ինքը կփրկվի։ Ուրեմն ընտանիքի ֆունկցիան լրիվ ուրիշ ձևի է։ Եվ Ադամ էս երկրորդ ճանապարհը ընտրեց, ասեց միգուցե Աստված ողորմություն դուր բանա, և ինձ ու կնոջս փրկվի, կապավ կնոջ մեղքին։ Քրիստոսը տեսեք ինչ արեց, իր անձը Աստված լինելով, իր անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առավ, ու էս աշխարհն եկավ։ Մենք ասում ենք, գիտեք, հրեաները նրան չընդունեցին, բայց այսօր հայերը ինչը ընդունում են, հա՞, մեր կողքերը նայեք, ձեր ընտանիքները նայեք, այսօր մարդիկ չեն ընդունում Քրիստոսին, բայց ինքը եկավ որպես մի մեզ փրկի, որպես մի անառատ գար, և ուրեմն Ադամը այդ երկրորդ քայլը ընդունեց, սա բարի կյանքի մի ցցուն օրինակ է։ Եվ գիտեք, այս չեմ ուզում պատմեմ, թե ինչ անեծքներ եկավ մարդկության վրա, բայց այս անեծքների վրա եկավ նաև օրհնություն։ Կինը սերունդ պիտի ունենա, կնոջ սերունդը պիտի ճախճախի այդ օձի գլուխը, և այդ օձի ճուտը պիտի այդ կնոջ սերունդի գարշապարը խայթի, գարշապարը խայթել արտահայտություն էր, որ նշանակում էր չարաչար մահով պիտի սպանի։ Եվ որ քահանան երեխեքին մկրտում է, ոտքի տակից է բռնում երկուսը, և մեր եղբայրներն ասում էին, երբեմն ջուրը այդքան էլ չի թրջում ոտի տակը, կամ եթե ինչ-որ տեղ են ըլնում, ոտը մի բանի վրա դնում է, այդ տեղը այդքան էլ չի թրջում, ոնց որ հայերը Արատանի գետում մկրտվեցին, 150,000 մարդ մկրտվել է, և երբ որ լուսավորիչը սրանց համար աղոտք արե, Սուրբ Հոգին իջե և տեսանելի ձևով մարդկանց գրկել է։ Ուրեմն այդ տեղը կոչվում էր գարշապար, այսինքն խայթվելու տեղ, չարաչար մահով պիտի սպանի, և Քրիստոսը ճիշտ այդպիսին մահով մահացավ։ Բայց առաջացավ մի վտանգ Եդեմի պարտեզի մեջ, և այդ վտանգի բունեությունը սա էր, որ Ադամն ու Եվան կարող էին կյանքի ծառն էլ ուտել, հավիտյան մնալ, ինչ էր նշանակում, մեղավոր մարդ հավիտենական կյանք, դժոխք, վերջ էր, այլևս ամեն բան պրծավ, ոչ փրկություն կգա, ոչ էլ բան, ուրեմն այս բանից վախենալով Աստված, երբ որ սրանց վռնդեց, վտարեց կամ արտաքսեց Եդեմի պարտեզի, որ եկող կիրակի նյութնա, մի հետաքրքիր բան արեց, այսպես վռնդեց Ադամը Եդեմի պարտեզի արևելյան կողմից քերով փեները, ամեն կողմ դարձող բոցեղեն սուրը դրեց, կենաց ծառի ճամփեն պահելու համար, ուրեմն ինչ եղավ, այս քերով փեները, որ հրեղեն էակներ էին, հոգեղեն էակներ, այսպես պատ կազմեցին, և ամեն կողմ դարձող հրեղեն աստվածային հրեշտակներ եղող թուրը դրեց, այս թուրը անողորմ էր, հենց գնայիր կխփեր, ինքը չէր նայի, տղա ես, աղջիկ ես, անասուն ես, և այլն, և ուղղակի
գխփերու կսպաներ եւ այդպես Եդեմի պարտեզը արժամանակ փակվեց մարդու համար Դու գիտեք որ մենք մարդիկ մեզ շատ անգամ հարցնում են ասում են էդ ի՞նչ էր աստված մի պատվեր էր չէ՞ տվել թող պահեն էլի թող պահեն ու բա ես ու դու կողմ չենք եղել բայց հարցը նրանում է որ հետագայում տեսնում ենք փոքր պատվերներ էլի մարդիկ չեն անում օրինակ երբ որ սրանք վրընդվեցին երեխեք ունեցան եւ երեխաներից Կայենը ու Աբելը վիճեցին իրար հետ եւ աստված սրանց հայտնվեց ու ասեց Կայենին այդ տղա էդ ի՞նչ ես անում Կայեն որ լավ անես ընդունել եմ սա ավելի կատաղեց տեսեք ինչքան մեծ բան է նախանձը եւ սա վեր կացավ ու իր եղբորը սպանեց Դուք հիշում եք այս պատմությունը, հիշում եք նաև ջրհեղեղի պատմությունը, թե ինչպես ջրհեղեղը եկավ եւ բոլոր մարդկանց անբարշտությանը կործանեց եւ ջրերից միայն 8 հոգի սրկվեցին։ Նոյը, իր կինը, 3 զավակները եւ նրանց կանայք։ Սա շատ հետաքրքիր մի պատմություն էր։ Բայց մենք մի հետաքրքիր ուրիշ բան ենք տեսնում, որ նորից հետո այս նույն սատանան, որ ջր պարտեզում խապեց եւ սրանց այնպես արեց, որ այդ մեխը կործեն եւ վռնդվեն աստծո ներկայությունից, մենք տեսնում ենք, որ այդ նույն սատանան վեր կացավ եւ ամբողջ մարդկությունը ողողեց կռապաշտությամբ։ Մարդիկ սկսում էին չարը պաշտել, կուրքեր պաշտել, մարդկանց ձեռքի գործերը պաշտել։ Այսօր ինչ անում է ուղղությամբ սատանան։ Այսօր սատանան ոչ մեկին չի ասում, այս նկարը պաշտի, նկարը աստվածը, նկարը, նկարը։ Սատանան կուրքեր չի պաշտացնում, այսօր սատանան կուրքերը կանգնացրել է մարդկանց սրտերի մեջ։ Եվ ասում է, քո նմանը չկա, հələ մի հատ քո խելքին նայի։ Ով ա քո չափ հասկանում, ամեն մեկը ստեղ, որ աստված անալիզ անի խելքը, մենք մտածում ենք մեզնից խելոքը չկա։ Եսի կուրքը, մեր ասենա կուրքը, Հիսուս ասում էր, ջարդեք ձեր կուրքերը, հիշում եք, չէ, եվ այդ կուրքերից մեջ առաջինը ես եմ, իմ անձնը, անձը չուրանաս, չես կարա Հիսուսին հետևես։ Մենք ինչ ասես, կարող ենք սրա մեջ հնարել։ Ուրեմն Երբ որ սկսեցին այս անբարաշտության բաբելոնյան աշտարակը սարքել, աստված սրանց լեզուները խառնեց եւ աշխարհով մեկ ծրվեց։ Մենք կտեսնենք, որ կռապաշտությունը ավելի զորացավ։ Տեսեք, աստված ասել էր, աճեցեք, շատացեք, երկիրը լցրեք, հրամաներ չէ տվել։ Մարդիկ դրան հակառակ ասեն, որի հավաքվենք, մեծ քաղաք աշտարակ սարքենք ու չծրվենք։ Դե ինչի համար։ Ինչի համար եք հավաքվում։ Մենք գիտենք այդ հայ ժողովրդի գլխին ինչ եղավ այդ մի հավաքվելը։ 1917 թվականին մի լոզունգ եղավ. «Աշխարհի պրոլետարներ միացեք»։ Ինչի համար միանանք, ի՞նչ կա միանանք։ Միացեք հարուստների սպանենք։ Ո՞վ է հարուստը, ո՞վ է որոշողը։ Հարուստների հետ աղքատ, բայց հանճարեղ մարդկանց, տաղանդավոր մարդկանց սպանեցին։ Մինչև 1922 թիվը 1,200,000 մտավորական սպանեցին Ռուսաստանում։ Նայեք ռուս պետությունը այսօր չի կարող ոտքի կանգնի հանակը, հա, 1,000,000 մարդ սպանելը։ Նայեք այսօր Հայաստանը։ Առաջինը եկան այդ թուրքական բանակները որպես բոլշևիկ։ Ասին, «Աստեղ հեչ խելոք մարդ չունեք»։ Ժողովուրդն ասում է, «Ի՞նչ է կանով խելոք մարդը»։ Ասում է, «Հավաքվենք, այս մարդիկ հավաքվեն, մտածեն, այս գյուղը ո՞նց զարգացնեն»։ Գյուղացիք ասում, «Ինչ լավ միտք է»։ Ասել են, «Այս 10 հոգին էլ չա, էլ չկա այս խելոք մարդը, գյուղում 10-20 որդը ծրնի, մի քանի հոգի են հավաքեն»։ Լրիվ սպանեցին, թողին գնացին։ Հետո եկավ մի հատ ուրիշ բանակ։ Եկավ այս ուրիշ բանակը, ասեց, «Մենք սխալ ենք արել այդ մարդկանց սպանել ենք»։ Գիտեք, բոլշևիկները, կարմիրները ինչ են։ Են մեկը էլ նմեր, ասում էր, «Լենինը սխալ է»։ Ասեց Ստալինը, հետո Խրուշչովն էլ լավ ասեց, «Ստալինը ժորթի թշնամի է»։ Հետո Բրեժնևն եկավ
Խրուշչովին հանեց, ասեց, ամենամեծ թշնամի ժողովուրդ, ո՞վը, Խրուշչովը։ Հետո այն մեկը եկավ, այն մեկին հականեց, ասեց, միշտ եղել է։ Եվ դրանից հետո այդ բանակը, որ գալիս է, ասում է, ով մի քիչ բան ունի, ունեցված, ես ինչը, հլը բերեք սրանցից խորհուրդ անենք, ոնց մեր երկիրը զարգացնենք, սրանց հավաքին, սրանց էլ սպանին, քանդի անգամ սպանին, այսօր, որ հայ ժողովուրդը գոյություն ունի, իմացեք, սա հրաշք է, սա չլնող բան է, բայց թե մենք հասկանանք, որ մենք շատ անտաղանդ, անշնորք, անպետմյան ժողովուրդ ենք, մենք քայլ պիտի փոխվենք, մենք Քրիստոսին պիտի խնդրենք գա մեր սրտերի մեջ, որպեսզի մենք վերափոխվենք, վերակերպարանափոխվենք և կարողանանք մեր արժանի տեղը գրավենք այս արևի լույսի տակ ժողովուրդների շարքում։ Ես ուզում եմ այսօր կարդամ մի հետաքրքիր տեղ, դուք հիշում եք Ստեփանոսի մասին, այս Ստեփանոսը առաջին չափահաս մարդն էր, որ սպանվեց, չէ՞, դրանից առաջ Հիսուսի համար էլիեն սպանվեց, չէ՞, ով, մանուկները, չէ՞, մանուկների կոտորածը, և ես մարդը ճառը, ասում, ուզում եմ այդ ճառից մի քիչ կարդանք, այն ժամանակ քանանապետը ասեց, իրացնե այդ բաները այդպես են, և նա ասաց, մարդիկ եղբայրներ, հայրեր, լսեք ուշադիր, փառած Աստվածը մեր հորը Աբրահամի երևաց, քանի որ միջակետքի մեջ էր, դեր խարանի մեջ չբնակված, և նրան ասեց, ելիրք ու երկրիդ, քու ազգականներիցդ գնա այն երկիրը, որ ես քեզ պիտի ցույց տամ, այն ժամանակ քաղդեացիների երկրից ելնելով խարանի մեջ բնակվեց, իր հոր մեռնելուց հետո փոխադրվեց նաև այս երկիրը, որ դուք հիմա բնակում եք, սրա մեջ նրան ժառանգություն չտվեց ոչ էլ ոտքի տեղ, բայց խոստացավ, որ սա իրեն տայքրև կալված Իրանից հետո իր սերնդին, երբ ինքը որդի չուներ, Աստված այսպես խոսեց, քու սերունդը օտար երկրի մեջ պանդուղ պիտի լինի, պիտի ծառայեցնեն նրան չարչարեն 400 տարի, այն ազգը, որին պիտի ծառայեն, ես պիտի դատեմ, ասեց Աստված։ Ուրեմն, Աստված մի գերբնական ձևով հայտնվում է Աբրահամ անունով մեկին, ինչի է հենց Աբրահամին հայտնվում, մենք չգիտենք, եթե դու ձեր բարեկամներին նայեք, ձեզնից շատ գեղեցիկ, շնորհքով, հարուստ, ունևոր մարդիկ կան, բայց անաստված են, ինչի ձեր ազգականներից հենց ձեզ Աստված ընտրեց, որպես իր փառքը ճանաչեք, սա գաղտնիք է, մենք չգիտենք, սա կոչվում է մեր եկեղեցին անվանում է Աստված իր նախասահմանության համեմատ մեզ ընտրեց, և մենք տեսնում ենք, որ կիրառում է Աստված մի մեթոդ, որը մենք երբեք պիտի չմոռանանք, սա կոչվում է Աստված հայտնության մեթոդ, Աստված ինքն է իրան հայտնում, շատ կարևոր է, որ մենք միշտ հիշենք, մենք երբեմն ասում ենք, գիտեք, Աստվածաշունչը լավ գիրք է, կարևոր գիրք է, այս այն ու ճիշտ ենք ասում, բայց մի կարևոր բան կա, Աստվածաշունչը Աստծո հայտնությունն է մարդուն, սա շատ կարող է մեր միտքը փոխի, և ամեն տեսակի հայտնություն, որ Աստվածաշնչում չկա, մենք պետք է զգուշանանք, վախենանք, մի կողմ թողնենք, աշխարհի ամենալավ քրիստոնյան, ով ուզում ալնի, եթե մի բան է ասում, որ Աստվածաշնչով չկա, մենք պիտի մի կողմ դնենք, ասենք այդպես բան չի կարող լինի, Աստվածաշնչի ընդհանուր ոգուն, ընդհանուր գաղափարին հակառակը հո ասածը, տեսեք, 19-րդ դարի վերջում, երբ որ անաստվածությունը եվրոպական մշակույթը գրավեց, իսկույն ինչ եղան, հիշեք, իսկույն առաջ եկան տարբեր տեսակի աղանդներ, որոնք մերժում էին Հիսուսի Աստված լինելը, դրանք ասում էին, հլը մտածի, Աստված եկել է երկրի վրա մանա եկել, դա չլող մանա, իրանց ուղեղին էին հարցնում, բայց դուք հիշում եք, թե ինչ եղավ, Աստված հայտնվեց Աբրահամին,
Եվ Աստված Աբրահամին ասեց. Իմ արչեղս քայլի ու կատարյալ երի, սա կոչում է հայտնություն։ Ուրեմն մենք քրիստոնյաներս ընդունում ենք մի եղանակ մեթոդ Աստծուն մոտենալու, որը կոչում է Աստված հայտնություն։ Օրինակ Գրիգոր Լուսավորիչը պարզ հասարակ մի հավատացել է։ Այս մարդը ուզել է իր ազգի կողմից անեծքը, որ Աստված բերել է իր ազգի վրա, վերացնի։ Սրա համար ինչ արեց Գրիգոր Լուսավորիչը։ Աստված նրան առաջնորդեց Հայաստան, և Աբրահամից հետո ինքը մեր հավատքի հայրը դարձավ, ինքը մեզ սովորեցրեց Սուրբ Երրորդությանը հավատալու գաղտնիքը, և երբ որ Նիկյո հանգանակը կազմվեց բոլոր եկեղեցիների կողմից, ինքը դրա տակ ստորագրեց, իսկ մենք փառավորում ենք առաջ քան հավիտենականությունը եղող Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Հավիտենականությունից առաջ եղող Հայր Աստվածը, Որդի Աստվածը և Սուրբ Հոգի Աստվածը։ Սա բոլորովին այլ մի մոտեցում էր, և սրա համար ինքը դարձավ մեր հավատքի հայրը։ Ուրեմն մենք տեսանք, որ Աստված հայտնությունը սովորական է եղել մարդկանց համար Եդեմի պարտեզի մեջ։ Աստված խոսել է, մարդիկ լսել են, բայց Ադամն ու Եվան նաև մարգարեներ էին։ Ինչ գիտեմ, օրինակ երբ որ Աստված երևաց, Ադամն ու Եվան վազեցին, մտան ծառի հետևը, իրանց ու Աստծո միջև ծառն էր, Ադամը մարգարեացավ Հիսուսի խաչի վրայով, որ խաչը զոհասեղան է լինելու, որի վրա պիտի պատարակվի մարդու որդին, մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Սա շատ կարևոր մի բան է։ Հետո նաև Ադամը մարգարեացավ կնոջ վրա, և կնոջը Եվա անունը դրեց, այսինքն կյանքի սկիզբը, ամեն կյանք իրանից եղավ։ Մեր ժողովուրդը, որ երկար ժամանակ մնացել է մուսուլմանների ազդեցության տակ, մտածում է, որ կնանիք խելքներն ավելի քիչ են, քան տղամարդկանցը։ Մեր հայրերից մեկը, Խրիմյան հայրիկը, ասում է, ոնց կարա ախմախ ու անխեր կնգանից քելացի տղամարդ ծնվի։ Հլը մտածեք, լուրջ մտածեք։ Ուրեմն մեր ախմախ մտածողությունը երբեք չմտցնենք Աստվածաշնչի մեջ։ Մենք պետք է օգտագործենք մի մեթոդ, որը կոչվում է հայտնություն։ Եթե Աստված տղամարդկանց որոշ գործեր ավելի լավ են կարողանում անել կանանցից, և կանայք որոշ գործեր տղամարդուց լավ են անում, սա չի նշանակում, որ մեկը մեկից առավելություն ունի։ Եթե իմ մատները հինգն են, հեչ իրար նման չեն, սա չի նշանակում, սրանք տարբեր մարմնի մասեր են, հապաստրանց միասնությունն է, որ բռունց կա դառնում։ Շատ կարևոր է, որ մենք Աստված հայտնությունը տարբերենք մեր կողքը եղող տարբեր մշակութային ընկալումներից։ Սա շատ էական մի բան է, որ մենք կարող ենք անել և պարտավոր ենք անելու։ Ուրեմն երբ որ Աստված Աբրահամին կանչեց, բոլոր երկիրը կռապաշտության մեջ էր, բայց միշտ հիշեք, որ այդ կռապաշտ երկրների մեջ կար Մելքիսեդեկ անունով մի քահանայապետ, որին Աբրահամը հենց տեսավ, խոնարհվեց և Սուրբ հաղորդություն նրանից վերցրեց, հաց և գինի ընդունեց։ Եվ այս Մելքիսեդեկը չի գրած Աստվածաշնչում, թե նրա հայրը ով էր, այս ոնց էր եղել, որ Մելքիսեդեկը քահանա էր, և դրանից հազար տարի հետո Աստված կանխաձայնեց ու ասեց, որ Քրիստոսը նոր քահանայություն է հիմնադրում Մելքիսեդեկի կարգի պես, որ ոչ թե խեղդացիների ժառանգությունը պիտի քահանա լինի, ապա աշխարի բոլոր ազգերից պիտի քահանա լինեն, սուրբ, մաքուր, մեղավորներից զատված, և այս մարդը դու պիտի լինես։
Ես մի վատ օրինակ եմ ուզում բերեմ ժամանակակից կյանքի մեջ։ Ես արաբական աշխարհում հիմա գիտեք ինչ է, չգիտեմ քանի հոգի են աղոթում, մենք պետք է աղոթենք մեր եղբայր քույրերի համար, որ այդ երկրներում են։ Ինչից սկսեց ամեն ինչը։ Ես մարդիկ քրիստոնյաներին վախացնելու համար ռումբ դրեցին Ալեքսանդրիա քաղաքու եկեղեցում, եւ պատերը ներկվեց Քրիստոսի հավատացողների սուրբ մարդկանց արյան։ Դու մտածեցիր ինչ ա մեռան, հա, բայց Աստվածը դեռ չտեսավ։ Աստված մեզ ցույց տվեց մի հետաքրքիր բան։ Մի մատի իր շարժումով ամբողջ աշխարհը կարա պակտու վրան է։ Էդ ո՞նց է բարվում իմ սրբերի հետ, ասեց Աստված, ու աշխարհը փոխվեց։ Կարա ավելի վատը դառնա, կարա ավելի լավը դառնա, բայց ով որ հավատացյալին կպնում ա, աչքի բիբին ա կպնում Աստծո, դրա հետևանքները անկանխատեսելի են ամբողջ տիեզերքում։ Մի Գրիգոր լուսավորիչ էր, եկել էր Հայաստանի թագավորին էր ծառայում, խոնար, հնազանդ, որպեսզի իր հոր անեծքը իր ժառանգների վրայից վերցնի։ Մեր թագավորը կատաղեց, վերցրեց, գցեց խորվիրապը։ Մի մարդ, ոչ վկայել է մարդկանց, ոչ քարոզել է, բայց ինչ արե, աղոտք արե։ Մենք պիտի մեր կոչումը կարողանանք ընկալել։ Մեր կոչման էությունը այն է, որ մենք գիշեր ցերեք Աստծոն աղոտք անենք մեր փոփոխության համար։ Հենց դու փոխվես, քո շրջապատդ պիտի փոխվի։ Այսօր քանի որ մի քիչ ժամանակ ունենք, ես ուզում եմ մի մարդու մասին էլ պատմեի։ Այս Աբրահամը ապրում էր իր աղբոր տղայի հետ, որի անունը Հովտ էր, հիշում եք։ Հովտը նայեց և տեսավ շատ սիրուն մի տեղ, Սոդոմի կողմերը, այդ քաղաքի կողքերը, հողը շատ բերրի էր, անչափ բերրի էր հողը։ Աստվածաշնչում գրված է, որ Սոդոմը ու Գոմորը Տիրոջ դրախտի նման են, ինքան հարթամայղ է ըտեղի բնակությունը, բնավայրը, կլիման։ Եվ այս Սոդոմ գնալուց Հովտը շատ հետաքրքիր մի բան արեց, սկզբից գնաց և վրանները դրեց Սոդոմի կողքը, մի քիչ հետո տենում ենք արդեն քաղաքի մեջ էր, մեղքը տենց է։ Մենք սկզբից կողքը կանգնում ենք, մի քիչ տելևիզորով ենք նայում, մի քիչ պատմում ենք իրար, մի քիչ տարբեր բաներ ենք անում, հետո մեկ էլ հայտնաբերում ենք, որ մեջ ենք։ Եվ ես Հովտի օրինակով այսօր ուզում եմ պատմեմ մի մարդու մասին, որ Աստծո խոսքը լսեց ու տնտնաց։ Հրեշտակը գալիս է, ասում է, այ մարդ, դու մի քիչ բաբակին ես, Աստված քեզ արդարը համարում, դուրս արես քաղաքից փախի, այս քաղաքը կործանվելու է։ Ինչ անում Հովտը։ Գնում է այս Փեսայի աղջկան նշանակում, որ գիտես, ասում է, կործանվելու է, արի փախնենք, ասում է, բիզա, որ դու ցնդես ես։ Էն մյուսին ագնում, էն էլ ա նույնը ասում, տեսնում ա լուծում չկա, հրեշտակը ձեռը բռնում, ասում ա, այ մարդ, ասում ա, դու սարի, Աստված հենց հիմա կործանելու ես քաղաքը։ Տրամաբանությունը, առողջ տրամաբանությունը պահանջում էր դուրս գալ, չի կործանիկը, հետ կգան, ի՞նչ ա եղել, հենց հիմա ա կործանելու, ոչ թե վաղը։ Մենք այսօր ուզում ենք այս նույն պատգամը ձեզ փոխենք, վաղը չէ, այսօր ես աշխարը կործանված է, Աստված նայում ավերակներ է տեսնում, մենք պիտի ես աշխարային խասյակներից, սովորույթներից, ամեն բանից դուրս գանք, որպեսի մեր հոգիները փրկվի։ Ես ձեզ աղաչում եմ, ես պահքը օգտագործեք այդ բանի համար։ Ես Հովտի օրինակով մի սքանչելի բան եք տեսնում, իր ընտանիքին ինքը չի կարում օգնի։ Աբրահամը ոչ միայն իր ընտանիքին կարողացավ օգնել, հապա իր տան մեջ եղող ծառաներին, հիշում եք, ծառաներն էլ հավատքին էին դարձել, թղաներն էլ էին դարձել,
Բոլոր աշխատողները մոտ 70 հոգի աստվածապաշտ էին դարձել Աբրահամի նման, բայց խոհտի կինն էր։ Ինչեր գիտի խոհտի կինը։ Խոհտի գիտի իր ամուսնու հորեղբոր հետ կատարված հայտնությունները, թե ինչպես Աստված Աբրահամի երևացնը, ինչ խոստումներ ա տվել, ինչպես Աստված ջրհեղեղով կործանելը, եւ հիմա խոստացել ա ջրհեղեղով չկործանի, բայց Աստված չի ասել ոչ մի ձեւի չպետք կործանեմ, հիմա Աստված խոստում ա տվել, ասում ա այս քաղաքները ես պիտի կործանեմ, ինչ անում խոստիկինը, նազո, տուզո, են այս դժվարությամբ ա դուրս գալու, ոնց որ Աստված ա իրան պարտ։ Այս ա մեր քրիստոնեական կյանքը այսօր։ Մենք պետք է քննենք մեր կյանքը, նայենք մեր կյանքը, արդյոք մենք հավատքի այն գիտելիքը, որ ունենք, օգտագործում ենք։ Մենք հավատում ենք հավիտենական կյանքի, բայց նայում ենք քրիստոնյաների ճլրած, թշնած կյանքը, ոնց որ թե հավիտենական կյանքը գոյություն չունի։ Մեզնից շատերը հավատում են դժոխքին, ոտեր մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր Սուրբ բերանով ասել, այնտեղ պիտի լինի լաց եւ ատամների կրճտոց, ավելի լավ էր դուք չծնվեիք, քան թե այդ դժոխքի տանջանքների մեջ գտնեիք, ասել է, այո, եւ մենք հավատում ենք դժոխքին, բայց մեր կյանքը ցույց է տալի, ինչպես ենք ապրում, ոնց որ դժոխք չկա, նայեք ձեր կյանքին, քիչ զորություն, քիչ աղոթք, քիչ աղաչանք, քիչ պաղատանք։ Հաջորդը, մենք հավատում ենք, որ Սատանան գոյություն ունի, որտեղ Աստվածաշնչում ա գրված, որտեղ Հիսուսը ասեց, որտեղ Սատանան առաջին է Հիսուսին տարավ փորձության, խաբեց մարդուն, այս Աստծո պատրաստված գեղեցիկ դրախտի այդ վայրերից զրկեց մարդուն, հա՞, բայց մենք նենց ենք ապրում, հլը մեր կյանքին նայենք, ոնց որ Սատանա գոյություն չունի։ Այսօր մեկը մի բան ասեց, որ ես շատ ազդեց, շատ ուշուշ եմ այդ մարդուն տենում, ասեց, դու մի անգամ ինձ ասիր, եթե մեկի այդ զրծում ես անտրամաբանական բաներ ես նկատում, ուրեմն չարը իրան խախել ա, լսի ինչ եմ ասում, եթե մեկը գործեր անում, որ խելքդ, ուղղակի լարում ես այդ մարդուն, չես կարող հասկանաս, ուրեմն չարը ներգործել ա, ով ուզում ա թողնի, օրինակ մարդ ես էլի, մեղք ես գործել, ինչ ես մեղա գալի, ես պետք է մեղա գամ, բայց մի քանի պոզը պոչ էլ պիտի կպցնեմ, կպցրա, եվ ես թոթափելը մեր հիվանդությունն ա, մենք ինչ ենք ապրում, ոնց որ Սատանան, լավ ա, կա, հավատում ենք, բայց գործտականում ցույց ենք տալի, որ չկա, այս մեծ պահքը Աստված մեզ դրել ա հենց սրա համար, որպեսի անկեղծ սրտով զղջանք, անկեղծ սրտով ապաշխարենք, թե հավիտենական կյանքին պտուղ բերող լինենք, թե դժոխքից հեռու մնանք, եւ թե Սատանային կարողանանք մեր գործներությամբ մեր կյանքով ոչ ասել։ Տերը թող ամենքից օրհնի։ Ավարտելով ուզում եմ մի բան հիշեցնեմ, օրինակ մենք երբեմն կարդում ենք Աստվածաշնչը, գործ կարաքելը թղ Ուկասնա գրե, Պողոսի թղթերը Սուրբ Պողոս առաքյալնա գրե, ես ինչի թուղթ է, ես ինչը, ավետարանները Մաթևոսը, Մարկոսը, Ուկասը, Հովանեսը, ճիշտ է, բայց եկեղեցի սա վավերացրել է որպես Աստծո խոսք, հիշեք, Աստված առաքյալներին իշխանություն տվեց, ինչ կապ է կապված լինի, եւ այն ժամանակ հայ եկեղեցու ընկալումը սրա շատ հետաքրքիր է, եթե եկեղեցին մի մարմին էր, միասնական էր, ինչ որոշում կայացրել ա մեր եկեղեցին, ասում ա ես դրա կողմն եմ, հավատում եմ, մենք էլ չէ, հենց եկեղեցին բաժանվեց հավատքի հիմնադրույթների մասին որոշում կայացնելու զրկվեց, ճիշտ ա, մի քանի եկեղեցիներ ինած փիղ էին կարծում, կաթողիկ եկեղեցին ա մասնավորը, ես էլ կարամ ժողով անեմ, հավաք անեմ, այդ հավաքս տիեզերական անեմ, բայց հինավուրց եկեղեցիները հավանություն չէին տալիս, մեր ասածը ինչ ա,
Մեր ասածը այն է, որ եկեղեցին այսպես պատմություն չի մենակ կենթանի օրգանիզմը։ Օրինակ դուք Երևանում այսօր տեսնում եք մարդկանց ցնցնա, ես ծերան եմ հավատում, համար քո հավատալու քո չի։ Բա Հիսուսը առաքյալները ինչի էին հավատում։ Շատ լուրջ հարց է, եւ այս հարցը մեր համար պիտի կոնկրետանա, հստականա։ Այս մարդիկ մոռացել են, որ հավիտենական կյանք կա, որ իրաց կյանքով պիտի հավիտենական արժեքներ ստեղծեն, որպեսզի երկնքի թագավորությունը վայելեն։ Այս մարդիկ մոռանում են, որ դժոխքը իրական է, եւ իրանք կարող են մի օր հայտնվել այդ դժոխքի մեջ, եւ իրենց կյանքը նենց ապրեն, որ խուսափեն այդ դժոխքից։ Այս մարդիկ շատ անգամ մոռանում են, որ սատանակա, եւ սատանայի ճիշտ ուզածն են անում, Տերը թողնես ողորմի։ Անկեղծ սրտով ամեն օր ապաշխարելը, ապաշխարության արժանի պատուխ տալը մեր քրիստոնյաներից հիմնական պարտականությունը պիտի լինի, Տերը թողնի իր փառքի համար ամեն